Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, շնորհակալություն ձեզ ներկայության համար։ Այսօր ձեզ հյուրընկալել ենք ՀԱԿՎ դիտորդական առաքելության միջնաժամկետ ընթացիկ զեկույցը ներկայացնելու համար։ Ինչպես գիտեք, ՀԱԿՎ-ն դիտորդական առաքելությունը ձևավորել և դիտարկում է Երևանի ավականությունների նախընտրական կարոզարշավը, դիտարկի նաև քվեարկության օրը և ձայների հաշվարկը։ Մեր ասորիսի բանախոսներն են ՀԱԿՎ քաղաքացիական օրենսդրական նախաձեռնության համակարգող Հավետիք Չալաբյանը և ՀԱԿՎ դիտորդական առաքելության շտաբի պետ Մենուա Սողոմոնյանը։ Համեցեք, պարոն եք։ Բարև ձեզ, եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում այսօր մեր ասորիսի լուսաբանելու համար։ Երկու խոսք ասեմ նրա մասին, ինչու ենք մենք սկսել այս նախաձեռնությունը, որովհետև ՀԱԿՎ-ն հայտնի էր որպես քաղաքացիական օրենսդրական նախաձեռնություն, սակայն մենք ստեցան մի շարք քննարկումներից հետո եկանք այն գիտակցության, որ այն ժամանակահատվածում, երբ որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը զբաղված է ՀԱԿՎ-ի ստորագրավակի փուլում, մեզ միացած քաղաքացիների ստորագրությունները վավերացնելով, և դա բավական երկարատև գործընթաց է, մենք էլ այդ ընթացքում ունենք որոշակի կազմակերպչական և նաև հանրային վստահության ռեսուրս, որը կարող ենք օգտագործել, եկանք այն եզրակացության, որ շատ կարևոր է, որ այն քաղաքական գործընթացը, որ այսօր տեղի ունենում Երևանի ավականու ընտրությունների համատեքստում, մենք կարողանանք դրան այդ գործընթացին օգտակարենք։ Մենք նախկինում հայտարել ենք նրա մասին, որ ինքներս որպես կողմ չենք մասնակցելու ընտրություններին, չենք առաջադրվելու և բնականաբար հավատարիմ ենք մնում մեր խոստմանը, բայց մտածելով, թե ինչպես կարող ենք օգտակար լինել մեր քաղաքացիներին, մասնապես Երևանում բնակվող մեր քաղաքացիներին և մասնավորապես մեր աջակիցներին, եկանք այն եզրակացության, որ այս փուլում դա կարող է արտահայտվել անկախ դիտորդական առաքելության միջոցով։ Եվ անցած շաբաթվա սկզբում կենտրոնական ընտրական հանձնաժողովը ևս ՀԱԿՎ-ի անվանտակ գրանցեց դիտորդական առաքելությունը, այժմ դիտորդական առաքելությունը միացել են արդեն 100-ից ավել դիտորդներ, և մենք արդեն սկսել ենք մշտադիտարկումը նախընտրական գործընթացների, որի մասին պարոն Սողոմոնյանն ավելի մանրամասն կխոսի, և որոշ դեպքերում տեսնում ենք, որ արդեն նախընտրական գործընթացը որպես այդպիսին իր մեջ բավական լուրջ ճարաշահումներ է պարունակում, մասնավորապես և առաջին հերթին գործող իշխանությունը ներկայացնող քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից, և բնականաբար վճռական ենք տրամադրված նաև նրանում, որպեսզի քվեարկության օրը առավելագույն ներկայություն ապահովենք Երևանի բազմաթիվ ընտրատեղամասերում, պրակտիկորեն բոլոր վարչական շրջաններում, և մասնապես նաև հենց կոնկրետ այն ընտրատեղամասերում, որոնք մեր կարծիքով նախկինում խնդրահարություն եղել այս կամ այն պատճառով, այսինքն այնտեղ արձանագրվել է ավելի մեծ քանակությամբ ընտրախախտումներ և այլն, որպեսզի մեր քաղաքացիները կարողանան վստահ լինել, որ իրենց ձայնը տեղ է հասնելու, որ իրենց ձայնը հաշվառվելու է, և որ իրենց ձայնից է ի վերջո կախված, թե Երևանում ինչպիսի քաղաքային իշխանություն կլինի։ Ես ուղղակի ուզում եմ շեշտեմ դա, որովհետև մեր բնակչության մի մասի շրջանակում տարածված է հորը տեսությունը, որ իշխանություններն են միշտ ընտրությունները հաղթում, բայց դա այդպես չի։ Հայաստանում բազմաթիվ համայնքներում ընտրությունները հաղթել են ոչ իշխանական ուժեր, մասնավորապես խոշոր քաղաքներում, ինչպիսին է Վանաձորը, ինչպիսին է Գյումրին, ինչպիսին է Աբովյանը, ինչպիսին է Կապանը, այլ նաև համայնքներում, որոնք ավելի այսպես ասած գյուղական են, ինչպիսին է օրինակ Վարդենիսը, Բերդը, Նոյեմբերյանը, այդպիսին են Չարենցավանը, Ալավերդին և այլն։ Այսինքն իրականում հատուկ ուզում եմ ասեմ, որ այդ հորետեսության համար փաստացի հիմքեր չկան։ Երևանի ընտրություններին առավել եւս մասնակցում են 14 տարբեր քաղաքական ուժեր, իհարկե իրանց կշիռները մի քիչ տարբեր են, բայց բոլոր դեպքերում կա բավական լուրջ մրցակցություն նախընտրական, մենք դա տեսնում ենք նաեւ այդ քաղաքական ուժերի քարոզարշավի տեսքով, մենք տեսնում ենք Երևանում տարածված պաստառների առատությամբ, մենք տեսնում ենք մի շարք քաղաքական ուժերի նաեւ բավական մեծ հոծազանգված թիմերի ակտիվության միջոցով, ուստի մեր Երևանի համակարգացիները փաստացի ունեն ընտրություն, եթե նույնիսկ այդ ընտրությունը իդեալական չի, ոմանք ասենք իրանց նախապատվությունների համապատասխան քաղաքական ուժերի չեն տեսնում, բոլոր դեպքերում ընտրությունը բավական լայն է, և մենք կարծում ենք, որ բացարձակ քրիտիկական է, որպեսզի քաղաքացիները սեպտեմբերի 17-ի օրը գնան ընտրատեղամասեր և սեփական ձայնով, սեփական քվեով ձևավորեն քաղաքային իշխանություն Երևանում։ Եվ այդ ճանապարհով, որ մենք կարողանանք աստիճանաբար ամրապնդել ժողովրդավարությունը Հայաստանում, որ այսօր ցավոք
իրականում հարվածի տակ է շատ լուրջ գործող իշխանության կողմից, եւ դրա միջոցով մենք կարող ենք նաեւ ամրապնդել վստահությունը քաղաքացիների մոտ, որ ցանկացած ընտրությունը այսուհետեւ Հայաստանում ունենալու է ժողովրդավարական ընթաց, եւ դրանով մենք նաեւ կպատրաստվենք ապագայում առաջիկայում տեղի ունենալիք համապետական ընտրություններին, անկախ նրանից, թե ընտրությունները կլինեն իրենց, այսպես ասած, ժամկետին, թե կլինեն արտահերթ, բոլոր դեպքերում մեր քաղաքացիները պետք է համոզված լինեն, որ հասարակության ներսում արդեն հիմա առաջանում են ուժեր եւ կառույցներ, որոնք հետամուտ են լինելու այդ ընտրությունների թափանցիկությանը, այդ ընտրությունների արդարությանը, արժանահավատությանը եւ նրան, որ դրա միջոցով Հայաստանում հնարավոր լինի իշխանություն փոխել։ Տերևս այսքանն է, մնացած ինքը պատասխանեմ հարցերի միջոցով, իսկ հիմա խոսք հանձնեմ պարոն Սողոմյանին։ Բարև ձեզ, լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, շնորհակալություն եմ ես ևս հայտնում մեր ասուլիսը լուսաբանելու համար, սիրելի հայրենակիցներ, հայակվե դիտորդական առաքելության ստեղծելու պատճառներից մեկն էլ նաև այն է, որ Հայաստանում փաստացի քաղաքացիական հասարակության ճգնաժամի և պետական իշխանության մարմինների քաղաքական իշխանության կողմից ուզուրպացիայի պայմաններում խիստ մտահոգություն կա, որ ժողովրդավարական գործընթացներն ու ինստիտուտները հայտնվել են անհետացման սպառնալիքի տակ, և հետևապես Երևանի ավականու այս ընտրությունները այդ տեսանկյունից մենք պետք է օգտագործենք մեր բոլոր հնարավորությունները թույլ չտալու ժողովրդավարական գործընթացների բռնի անհետացումը և իշխանության ցեմենտման համար հիմքերի ստեղծումը, տիրանալով Երևանի իշխանությանը։ Մեր նախաձեռնության հիմնական թիրախը, հարգելի հայրենակիցներ, քվեարկության ընթացքն է։ Հիմնական թիրախը, մեր ուշադրությունը հիմնականում քվեարկության ընթացքի վրա ենք պահելու և ձայների ամփոփման վրա, որովհետև այս պահի դրությամբ առկա են մտահոգիչ ազդանշաններ։ Ազդանշանների թվում ես երկուսը կառանձնացնեի։ Մեկը, որ բազմաթիվ քաղաքացիների մարզային բնակության հասցեներից հանում և գրանցում են Երևանում, դա նշանակում է, որ քվեարկության ընթացքում խնդիրներ են առաջանալու լրացուցիչ ցուցակների հետ կապված, և երկրորդը, որ ավելի այսպես մեծ ու մտահոգիչ հանգամանք է, գումարի վարձատրության դիմաց գործունեություն իրականացնող բակային գործունյաները, կամ այսպես կոչված տասովշիկները, որոնց թիվը շատ-շատ մեծ է, և նրանք են այս պահին լծված հավաքագրման աշխատանքների և ուղորդման, և այդ ուղորդումը իր համապատասխան արտահայտությունները գտնելու է նաև քվեարկության ընթացքում։ Այսպիսով մեր հիմնական թիրախը քվեարկության ընթացքն է լինելու, և մեր դիտորդական գործունեությունը կենտրոնացած է լինելու դրա դիտարկման վրա, այդուհանդերձ մենք նաև նախընտրական քարոզչության շրջանը ևս դիտարկել ենք, և այդ դիտարկմանը աջակցել են նաև մեր լրատվամիջոցներում, ևս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում այդ կատարած մեծ ծավալի աշխատանքի համար, և այդ նախընտրական քարոզչության շրջանում կրկին մեր ուշադրության կենտրոնը տրամաբանորեն գործող իշխանություններն են, քաղաքացիական պայմանագիրն է, որովհետև իրենց ռեսուրսներով և իրենց վարքագծով նրանք ստեղծել են խիստ անհավասար պայմաններ մնացած ուժերի հետ կապված։ Թեև ինչպես պարոն Չալաբյանը նշեց, մրցակցությունը, այո, նշանակալի է, սակայն այդ մրցակցության պայմաններում էլ խիստ անհավասարություն գոյություն ունի։ Եվ այսպիսով այդ անհավասարությունը և խախտումները պայմանականորեն մի քանի խմբերի ենք բաժանել, որոնցից մեկը քարոզչական, տեղեկատվա-քարոզչական անհավասարությունն է, երկրորդը կոռուպցիոն հովանավորչական սխեմաների կիրառմամբ նյութական անհավասարությունն է, երրորդը վարչական ռեսուրսի գործադրման հետևանքով ստեղծված անհավասարությունն է, չորրորդը պատկան մարմինների վերահսկողության բացակայությամբ ստեղծված անհավասարությունն է, և հինգերորդը արտաքին գովազդի չսահմանված ձևերի կիրառմամբ ստեղծված անհավասարությունն է։
Այս թվարկվածները ամբողջական չեն ամփոփում անհավասարությունների ու խախտումների ցանկը, բայց սրանք հիմնականներն են եւ դրանց կապակցությամբ ես կցանկանամ մի քանի ուղակի այդպես դիտարկումներ անել կոնկրետ օրինակներ բերելով։ Ինչ վերաբերում է քարոշչական անհավասարությանը, մեր լրատվամիջոցների, մեր հանրության ուշադրության կենտրոնում էր Տիգրան Ավինյանը, ով մեկ տարի առաջվանից դեռևս սկսեց չհայտարարված, չարտոնված քարոշչությունը, քարոզարշավը։ Հայաստանի հանրային հեռուստատեսության կողմից նա գրեթե ամենօրյա ռեժիմով գտնվում էր լուսաբանման ներքո, Հայաստանի հանրային հեռուստատեսության կողմից լուսաբանման ներքո, եւ այդ լուսաբանումը իրականացվում էր նաեւ այո նախընտրական քարոշչության ֆոնով դեռևս Երևանի ավականու ընտրություններից մեկ տարի առաջ։ Մյուս կարևոր հանգամանքը քարոշչական անհավասարություն առաջացնելու տեսանկյունից դա իշխանությունների հովանավորությամբ, իշխանությունների ֆինանսավորմամբ սնկի պես աճող բազմաթիվ սոցցանցային հաշիվներն են, որոնք ուղղված են Տիգրան Ավինյանի քաղաքական հակառակորդների, մրցակիցների սևացնելու, նրանց Երևանի ավականու ընտրությունների հետ կապ չունեցող նրանց մասին տեղեկատվություն փոխանցելու, դիցուք ինչպես օրինակ երեխաների բանակում ծառայել չծառայելու հանգամանքները եւ այլն։ Կոռուպցիոն հովանավորչական սխեմաների կիրառմամբ նյութական անհավասարություն։ Մենք գիտենք, որ ամենաշատ նախընտրական ֆոնդը գտնվում է հենց գործող Երևանի գործող իշխանության քաղաքացիական պայմանագրի ձեռքին, եւ հատկանշական է, որ նվիրատուների, ինչպես իրենք են հայտարարել, որ դա նվիրատվության արդյունքում է, սակայն նվիրատուների ցուցակը մինչ օրս հանրությանը հայտնի չէ, եւ այստեղ առկա են կոռուպցիոն լուրջ սխեմաներ, որովհետեւ նվիրատվությունը ընտրական օրենսգրքով կարգավորվում է եւ որոշակի գումարային սահմանաչափեր կան, եւ թաքուն պահելը, հասարակությունի ծածկելը վկայում է այն մասին, որ վարչական ռեսուրսի գործադրմամբ, կոռուպցիոն սխեմաների գործադրմամբ նրանք ունեն նյութական մեծ առավելություն մնացած խաղացողների համեմատ։ Մյուս խումբ խախտումները վերաբերում են կաշառատվությանը կամ կաշառատվություն պարունակող խոստումների։ Մի քանի օր առաջ հանրությունը տեղեկացավ 1000 դրամանոց քայլերթերի մասին, որ հավաքագրում են մարդկանց, երիտասարդների, աղջիկների համապատասխան շապիկներ հագցնելով, եւ յուրաքանչյուր ժամի դիմաց 1000 դրամ վճարելու խոստումով, որպեսզի մասնակցեն Տիգրան Ավինյանի քայլերթին։ Հատկանշական է, որ այս կապակցությամբ որևէ վարույթ չընդունվեց, որևէ գործընթաց իրավական չնախաձեռնվեց, ի տարբերություն այն դեպքի, երբ սուտ, այսպես ասած, տեղեկատվության հիման վրա, չճշտված կեղծ տեղեկատվության հիման վրա իմ կողքին նստած իմ գործընկերոջ Ավետիք Չալաբյանի նկատմամբ մի տարի առաջ նախաձեռնվեց քրեական հետապնդում եւ մի քանի ամիս մարդը անցկացրեց կալանավայրում։ Մյուս օրինակը ես ուզում եմ շեշտել Երևանի քաղաքապետարանի կանաչապատման համայնքային ոչ առևտրային կազմակերպության աշխատակիցների 500 աշխատակցի ընտրություններից մի քանի օր առաջ պարգևավճարների բաժանումը։ Սա կաշարքի ձև է, եւ մյուս օրինակը, բազմաթիվ օրինակների մեջ մյուս օրինակը, որ ես ուզում եմ շեշտել, դա օրինակ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում սոցիալապես անապահով մարդկանց կենցաղային տեխնիկա նվիրելու վերաբերյալ հայտարություններ, որ տեղադրված էր վարչական շրջանի ուրեմն Facebook-յան էջում։ Մեկ այլ օրինակ կարող եմ բերել մասնավորապես Նուբարաշեն վարչական շրջանում Տիգրան Ավինյանի քարոշչության ժամանակ քաղաքացին մոտենում է նրան գազի հետ կապված խնդրով, եւ նա տալիս է համապատասխան ցուցումներ, խոստանում է, որ գազը հենց հիմա բանկանենք, հենց հիմա զանգում ենք, կարգավորում ենք այդ հարցերը։ Այսինքն այստեղ նախընտրականը եւ պաշտոնեականը
խառնվում են իրար։ Եվ սա ստեղծում է անհավասար պայմաններ, երբ որ մարդը իր պաշտոնեական, պաշտոնական լիազորություններն է իսպաս դնում իր քաղաքական գովազդին, սա նույնպես կոռուպցիա է։ Ամենաակնհայտ, ակնառու եւ թմբկահարված խախտումը վարչական ռեսուրսի գործադրումն է, որ տեղի ունենում նախընտրական քարոզչության շրջանում։ Մեծ թվով հանրային ծառայողների ներգրավում քարոզչության մեջ։ Հանրային ծառայողը պետք է կատարի իր հանրային ծառայողի պարտականությունները եւ պետք է ապահովի վարչական շրջանների կամ քաղաքապետարանի բնականոն գործունեությունը։ Միջդեռ մենք ինչ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք բազմաթիվ դեպքեր, երբ որ քաղաքապետարանի աշխատակազմը քայլում է աշխատակազմի ներկայացուցիչներ, վարչական շրջանների աշխատակազմերի ներկայացուցիչներ եւ ղեկավարներ մասնակցում են քարոզչությանը, մասնակցում են նախընտրական քարոզչությանը։ Օրինակ, օգոստոսի 24-ին Էրեբունի վարչական շրջանում, երբ որ տեղի ունենում Տիգրան Ավինյանի քարոզչությունը, այդ քայլերթին եւ այդ քարոզչությանը մասնակցում էր վարչական շրջանի ղեկավար Հակոբ Բալայանը, ով թեև լրատվամիջոցների առջև արդարացավ, որ ինքը գտնվում է արձակուրդի շրջանում եւ այդ արձակուրդի թեման շոշափվում է այլ պատասխանատուների կապակցությամբ, բայց այստեղ կարևորը հարցի էությունն է. Ինչ կապ ունի արձակուրդի մեջ է, թե հատուկ արձակուրդ է վերցրել, որպեսզի քարոզչությանը մասնակցի։ Սա վկայում է այն մասին, որ հանրային ծառայողները իրենք կոնկրետ քաղաքական գործընթացի մեջ ներգրաված են։ Երկրորդ օրինակը, սեպտեմբերի 4-ին Տիգրան Ավինյանի կողքին շրջում էր Երևանի քաղաքապետարանի շինարարության եւ բարեկարգման վարչության պետ Խորեն Գրիգորյանը։ Նրա կողքին շրջում էր Երևանի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության վարչության պետ Արսեն Կարոյանը։ Սեպտեմբերի 10-ին, օրինակ, Արաբկիրում Տիգրան Ավինյանի քաղաքապետի թեկնածուի հետ միասին քարոզչության էր դուրս եկել գործող քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար, որ պետք է իր ֆունկցիաները իրականացներ քաղաքապետարանում, Լևոն Հովանիսյանը։ Նրանց կողքին էր նաև Արաբկիրի վարչական շրջանի ղեկավար Արամ Ազատյանը։ Քաղաքացիները տարբեր հարցեր էին բարձրացնում եւ այդ հարցերի պատասխանները տրվում էր նորից պաշտոնական ռեսուրսների օգտագործմամբ։ Օրինակ, քաղաքացիներից մեկը բարձրացնում էր մայթերի, սալաքարերի, սուր եզրերի հետ կապված հարցեր եւ անմիջապես հրահանգավորվում է կամո արեանին այս հարցով պետք է դիմել եւ այդպես շարունակ։ Վարչական ռեսուրսի գործադրման պանհավասարության առաջացնող մյուս խումբ աղաղակող խախտումը վերաբերում է մեծ քանակությամբ մարդկանց տիպողաբար հանրահավաքներին, այդ հավաքներին բերելը։ Նոր-նորքում տեղի ունեցած եւ լուսաբանված դեպքը սրա փայլուն վկայություններից մեկն է, որ ամբողջական կոլեկտիվներ, դպրոցների ամբողջական կոլեկտիվներ, մանկապարտեզների ամբողջական կոլեկտիվներ, նույնը տեղի ունեցել նաև ավան վարչական շրջանում։ Այդ ինչպես եղավ, որ մանկապարտեզի 40 հոգանոց, 30 հոգանոց ամբողջական աշխատակազմը այսպես հիացած է Տիգրան Ավինյանի գործունեությամբ եւ մասնակցում է նրա քարոզարշավին։ Ես այս կապակցությամբ ուզում եմ հատուկ շեշտադրում անել։ Արկա է տեղեկատվություն, որ վաղը երեկոյան Էրեբունի թանգարանից մեկնարկելու է քաղաքացիական պայմանագրի քայլերթը դեպի քաղաքապետարան։ Այդ քայլերթին մեծ քանակությամբ հանրային պետական ծառայողներ են բերվելու ստիպողաբար, ընդ որում նաև մենք տեղեկություն ունենք, որ ուժային կառույցների ներկայացուցիչներ լինեն։ Հատկանշական է հատկապես ուժային կառույցների համար, որ նրանք սահմանադրորեն են պարտավորված պահպանելու քաղաքական չեզոքություն եւ չխառնվելու քաղաքական գործընթացների։ Մենք ունենք այդ տեղեկությունը, մենք խնդրում եւ հորդորում ենք լրատվամիջոցներին լուսաբանել, ակտիվ լուսաբանել այդ քայլերթը եւ խնդրում ենք նաեւ քաղաքացիներին իդենտիֆիկացնել, նույնականացնել իրենց ճանաչած հատկապես ուժային կառույցների ներկայացուցիչներին, պետական ծառայողներին եւ հայտնել մեզ հայակվե դիտորդական առաքելությանը։ Եվ օգտվելով առիթից նաեւ հորդորում ենք այդ պետական ծառայողներին
եւ ուժային կառույցների հատկապես ներկայացուցիչներին ձեռնպահ մնալ, չտրվել այդ կարգադրությանը, չանել այդ կարգադրությունը եւ չմասնակցել ու չնպաստել ժողովրդավարական գործընթացների անհետացմանը։ Այս ամենի զուգահեռ նաեւ պետք է երկու խոսք ասենք արտաքին գովազդի հետ կապված։ Քաղաքի բոլոր սահմանված եւ չսահմանված վայրերում փակցված է Տիգրան Ավինյանի մեծադիր պաստառները։ Այդ պաստառների զգալի մասի վրա բացակայում է տպագրատան, տպաքանակի մասին տեղեկատվություն, ինչը ընտրական օրենսգրքով սահմանված պարտադիր նորմ է։ Բազմաթիվ չսահմանված վայրերում, շենքերի պատերին հատկապես, փակցված են այդպիսի պաստառներ, այդ պաստառներով ողողված է, որը ևս քարոշչական տեսանկյունից անհավասարություն է առաջացնում։ Եվ այս ամենի վերաբերյալ մամուլում, սոցցանցերում բազմաթիվ են առկա հրապարակումները, բայց ոչ կենտրոնական ընտրական հանձնաժողովի, ոչ տարածքային, ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների կողմից համապատասխան ընթացք չի տրվել որևիցե խախտման։ Հիմնականում նախընտրական քարոշչության հետ կապված, մեր դիտարկումների հետ կապված այսքանն ենք ներկայացնում եւ լրացուցիչ, եթե ին գործընկերներ ավելացնել ու բաներ ունեն գուցե, կարող են ավելացնել, շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Սողոմոնյան, հարգելի գործընկերներ, համեցեք եթե կանացիք, համեցեք։ Դուք նշեցիք ձեր խոսքում, որ արձանագրել եք դիտորդական առաքելության ընթացքում բազմաթիվ խախտումներ, ինչ եք անել այդ խախտումների հետ։ Եվ նաեւ նշեցիք, որ ոչ ԿՀ-ն, եւ ոչ որևէ ցենտրը, որևէ իրական գործընթաց չի ստացել այսօր։ Առաջին հարցը հարցային մասին, եթե մեր հավաքագրած խախտումների հետ մենք ինչպես ենք բարվելու ու մենք դիմելու հատկապես ԿՀ-ի եւ իրավասու այլ մարմինների անգործության պայմաններում։ Առաջինը, մենք պետք է մեր զեկույցի մեջ զետեղենք բոլոր այս տեղեկատվությունը եւ ընտրական գործընթացի ավարտական փուլում ներկայացնենք ամբողջական զեկույցը։ Եվ երկրորդը, մենք պետք է բաց է, քանի որ լինելու այդ զեկույցը, պետք է առաջարկենք շահագրգիռ բոլոր ուժերին, ովքեր որ մասնակցում են, կախված այդ խախտումների ծավալից, իրենք որպես շահագրգիռ կողմեր հանդես գան համապատասխան դիմումներով։ Եվ նաև սրանք հիմք են հանդիսանալու, վիճարկելու բոլոր այդ պատկան մարմինների, ովքեր ի պաշտոն ունեն վերահսկողության գործառույթներ այս գործընթացների նկատմամբ, վիճարկելու նրանց անգործությունը։ Ես երկու բառ հավելեմ, եթե դուք կտաք, հետո հարց կտաք։ Այստեղ պետք է հասկանալ, որ օրենսդրությամբ սահմանվում են դիտորդական առաքելության իրավունքները եւ նաեւ սահմանափակվում են այդ իրավունքները։ Դիտորդական առաքելությունը, օրինակ, ինքը չի կարող ընտրությունների արդյունքները բողոքարկել։ Նա միայն կարող է իր հավաքագրած տվյալները ներկայացնել կենտրոնական ընտրական հանձնաժողովին, իսկ եթե այդ տվյալներում նաեւ առերևույթ հանցագործությունների տարեր են պարունակվում, ոչ միայն վարչական իրավախախտումների, այլև հանցագործությունների տարեր, ապա մենք կարող ենք նաեւ դիմել դատախազությանը եւ հաղորդում տալ հանցագործության մասին։ Բայց այդտեղ պետք է հասկանալ, որ նշաձողը մի քիչ ավելի բարձր է, երբ որ մենք հաղորդում ենք տալիս հանցագործության մասին, այդ դեպքում պետք է ամեն ինչ մինչև վերջ ճշտված, ստուգված լինի եւ մենք պետք է առնվազն 100%-ով համոզված լինենք, որ այն փաստերը, որ մենք ներկայացնում ենք, դրանք ապացուցված են եւ համապատասխան հաղորդումը ի վերջո դրա միջոցով կարող է հանգեցնել քրեական գործի եւ քրեական վարույթի։ Ուստի մենք աշխատում ենք հիմա, չենք ուզում շտապենք, բայց նաեւ ուզում ենք վստահեցնենք մեր բոլոր քաղաքացիներին։ Բոլոր այն փաստերը, որոնք մեզ հայտնի կդառնան եւ որոնք կարող են որպես այդպիսին հանդիսանալ հիմք քրեական վարույթի համար, մենք կհավաքագրենք եւ կներկայացնենք նաեւ դատախազություն։ Ոչ միայն կենտրոնական ընտրական հանձնաժողով, այլ նաեւ դատախազություն։ Համեցեք բարգելի, հա, մեր նկատի նշեցիք մեր խախտումների մասին, որը իշխանական դեկլարացիոն դեպքում են դրվել, արդյոք մյուս դեկլարացիոնների նկատմամբ հարցը այն մասին է, որ դուք արձանագրեցիք իշխանության տեխնացիոնի կարողջության ընդհանուր խախտումները, այլ տեխնացիոնների մոտ կան խախտումներ։ Բնականաբար խախտումներ կան բոլոր կամ գրեթե բոլոր մասնակիցների քարոշչության մեջ։ Պարզապես մեր խնդիրը
ի ցույց դնելն է այն անհավասարությունը, որ գոյություն ունի այսօր։ Կարող ենք այ օրինակներով հիմա անդրադառնալ նաև միջոցների, մեր զեկույցի մեջ բնականաբար տեղ կգտնեն նաև այլ խախտումներ։ Դիցուք օրինակ հանրային ձայնի, օրինակի համար եմ ասում, եթե սպայի դրությամբ, հա, հանրային ձայնի պաստառի վրա եւս մեկ մի քանի տեղ նկատել ենք, որ չկան համապատասխան նշումներ, հա, բայց սրանք այդպես ավելի մանր բնույթի խախտումներ են եւ դիտորդական առաքելության մեր նպատակը ի սկզբանե այն անհավասարությունը, որ արկա է գործող իշխանությունների կոռուպցիոն սխեմաների եւ վարչական ռեսուրսի գործադրման արդյունքում, դա ի ցույց դնելն է եւ դրա հիման վրա մեր քաղաքացիներին կոչ անելը, որպեսզի իրենց մասնակցություն ունենան թե ընտրախախտումների հայտնաբերման հարցում եւ թե առավել ակտիվ մասնակցություն դերելու հարցում։ Ես գուցե նաեւ հավելեմ, պարոն Սողոմյանը ասացին, որ տվյալ դեպքում մենք ունենք այն առանձնահատկությունը, որ վարչական ռեսուրսի անամաչափ կիրառման հնարավորություն ունի ընդամենը մեկ քաղաքական ուժ, որը վերահսկում է եւ Երևանի քաղաքապետարանը, եւ ազգային ժողովը, եւ կառավարությունը, եւ նախագահի ինստիտուտը, եւ դատախազությունը, եւ այլն։ Այսինքն այն անհամաչափ վարչական ուժի կիրառումը, որը ռեսուրսի կիրառումը, որ իրանք ունեն, ոչ մի այլ քաղաքական ուժ չունի, նույնիսկ մոտիկ չունի, որտեղ նրանք մնացածները ստեղծան իշխանության մեջ ներկայացված չեն։ Ուստի պատահական չի, որ պարոն Սողոմոնյանի ելույթը հիմնականում նվիրված էր գործող իշխանության եւ նրա համապատասխան կառույցներին, բայց մենք բնականաբար, եթե տեսնենք, որ այլ քաղաքական ուժեր այս կամ այն կերպ խախտում են ընտրական օրենսգիրքը, մենք դա բնականաբար եւս կարձանագրենք։ Սպասելու եք հնարավորության փուլներ լինի և նա քաղաքական փուլի հետ ես ամբողջ քաղաքները միասին ներկայացնի մեջ հարց այն մասին է, որ ձեր զեկույցը հրապարակվելու է քվեարկությունից հետո փաստորեն։ Զեկույցը իր մեջ ներառելու է դիտարկման արդյունքներ և նախընտրական փուլի, և քվեարկության փուլի, և հետընտրական դիմում բողոքների փուլի հետ կապված։ Այսինքն որոշակի ժամանակ հետո ոչ թե քվեարկության հաջորդ օրը կլինի, այլ որոշ ժամանակ հետո, երբ որ նաև հետընտրական շրջանում կլինեն դիմում բողոքները, դիմում բողոքների հետ կապված կդիտարկենք գործընթացը ինչպես է գնում, այդտեղ են խախտումներ թույլ տրվում թե չէ, եւ դրա արդյունքում նոր հանդես կգանք ամբողջական զեկույցի հրապարակմամբ։ Շնորհակալություն։ Տեսեք, վարչական ռեսուրսի կիրառման դեպքերը կարձանագրել, կողանային ուտրախախտումների դեպքեր արձանագրել, եւ սրանից հետո որքանով է վստահ, որ ներկայացնել դեպքում կողանային իրավական գործընթացը սկսել, որտեղ հարցնային մասին է, որ նույնիսկ ձեր արձանագրած ընտրախախտումները իրավասում արմինների ներկայացնելուց հետո դուք ունեք վստահություն, որ որևէ գործընթաց կհաջողվի։ Խնդիրը նրանում է, որ քանի դեռ արձանագրված խախտումների վերաբերյալ գործընթաց ներկայացնելու, գործընթաց սկսելու պահանջին հանրային հնչեղություն չի տրվում, այդ գործընթացները չեն նախաձեռնվում։ Այսինքն մեր դերը այստեղ կայանում է նրանում, որ փորձենք հնարավորինս հանրային հնչեղություն հաղորդել, որովհետև այս իշխանությունների թույլ կետերից մեկը հանրային հնչեղություն ստացող հարցերն են։ Լինում է հանրային հնչեղություն, երբ որ դուրս է գալիս որոշակիորեն, այսպես ասած, իրենց կանխատեսածից այդ հնչեղությունը, իրենք ստիպված իրենց ոճի մեջ մեղավորներ փնտրելու, ինչ որ մեկի վրա բավարարելու համար, այդ մտադրությունից ելնելով իսկ արդեն ինչ որ գործընթացներ նախաձեռնում են։ Հետևաբար հնարավորինս անել այնպես, որպեսզի գործընթաց նախաձեռնելու պահանջը ստանա հանրային հնչեղություն։ Տեսեք, ես երկու բան հավելեմ, պարոն Սողոմյանի ասացին։ Նախ պետք է արձանագրել հետևյալը. մեր երկրում ցավոք տեղի ունեցել իշխանազավթում, ես դրա մասին արդեն մի անգամ ասացի, երբ որ բոլոր են իրավապահ մարմինները, որոնք ընդհանրապես ասած պետք է լինեին քաղաքականապես չեզոք եւ գործեին զուտ համանդրության հիման վրա, ցավոք քաղաքականացված են, որովհետեւ այդ մարմինների ղեկավարները նշանակված են մարդիկ, որոնք անմիջական հրանգավորում են ստանում գործող իշխանության ղեկավարից, քաղաքական իշխանության ղեկավարից։ Այդ պայմաններում բնական կերպով սահմանափակված է ընդհանրապես ասած իրավունքի գործունեությունը մեր երկրում։
մենք ապրում ենք մի երկրում, որտեղ ապօրինության մակարդակը ըստ սահմանման, եթե դուք բոլոր եք դա տեսնում, շատ բարձր է։ Հարցը սակայն հետևյալն է, ի՞նչ անել դրա հետ։ Համակերպել թե պայքարել։ Մեր փորձը ցույց է տալիս, նաև ՀԱԿՎ-ի առաջի փուլի փորձը ցույց է տալիս, որ պայքարել է բոլոր դեպքերում ամեն արդյունավետ տարբերակն է, ինչի՞ որտեղ երբ որ դու պայքարում ես, երբ որ կա դիմադրություն, նույն իշխանությունը, նույն հրապարակ մարմինները ստիպված են լինում առնվազն ինչ-որ իրավիճակների արձագանքել, ստիպված են լինում որոշ վիճակներում նահանջել, ստիպված են լինում զիջել եւ այլն։ Եթե որևէ բան չարվի, շատ ավելի վատ կլինի, ինչպես արդեն պարոն Սողոմյանն ասաց, մեր երկրում դիկտատուրան կցեմենտվի։ Բացարձակ հնարավոր չի, բացարձակ հնարավոր չի, եւ ուզում եմ ձեզ ասեմ, որ որքան բարձր լինի հանրային հնչեղությունը, որքան բարձր լինի մեր քաղաքացիների իրավագիտակցությունը, որքան նրանք ավելի անկախ գործեն, որքան ավելի լավ նրանք պատկերացնեն իրանց իրավունքները, այնքան ավելի արագ մենք կարողանանք ժողովրդավարական հասարակական կառուցել մեր երկրում։ Մի քանի օրինակ ձեզ բերեմ։ Օրինակ գալիս են մանկապարտեզի աշխատակիցներին, հրահանգավորում են եւ մարդիկ ստիպված, ըստ էության ձեր երեխաներին հետևելու եւ դաստիարակելու փոխարեն գնում են նոր-նորքում ենթադրենք ինչ-որ հանրավակի։ Եթե մարդիկ մի թեկուզ մի քիչ իրավագիտակից լինեն, իրանք կարող են այդ հրահանգավորողին ասեն կներեք, ձեր լիազորությունների մեջ չի մտնում մեզ հանրավակ տանել։ Մեզանից յուրաքանչյուրը հանրավակի կարող է գնալ միայն մեր անհատական ցանկությամբ։ Ձեր լիազորությունների մեջ չի մտնում, ավելին ձեզ ասեմ, ընդհանրապես ասած, քրեական օրենսգրքի 236 հոդվածով դա քրեորեն պատժել է մարդուն պարտադրաբար հանրավակի տանելը։ Քրեորեն պատժել է, բայց մարդիկ, քան որ քրեական օրենսգիրքը նույնիսկ չեն կարդացել եւ 236 հոդվածի տեղը չգիտեն, նրանք նույնիսկ չեն հասկանում, որ պետք է այդ վիճակին հակադրվել։ Այդ իմաստով պարոն Սողոմյանը արդեն ասաց, վաղվա հանրավակի հետ կապված, ես ուզում եմ նրա կոչին միանամ բոլոր հանրային ծառայողներին, վարչական կառույցների աշխատողներին եւ առավելևս իրավապահ մարմինների աշխատողներին։ Ես ես հարգելներս ոչ միայն հորդորում եմ վաղվա հանրավակին ձեր կամքին հակառակ չգնալ, եթե դուք ձեր կամքով եք գնում, բնականաբար գնացեք, բայց եթե ձեր կամքին հակառակ ձեզ պարտադրում են ընդդեր գնալ, բնականաբար մերժեք եւ ավելին, զանգեք մեր թեժ գծին 099-888-281, նորից կրկնեմ 099-888-281, զանգեք մեր թեժ գծին, մենք երաշխավորում ենք ձեր հաղորդումների անոնիմությունը, բայց մենք կհավաքագրենք այդ հաղորդումները եւ հետագայում կօգտագործենք դա, որովհետեւ նորից դա հանցակազմ է պարունակում։ Մարդկանց պարտադրել հանրավագնելը հանցակազմ է պարունակում, ուստի մի տրվեք այդ հանցագործ գործողություններին։ Եվ բազմաթիվ տենց օրինակներ կարող եմ բերել, բայց ասեմ ձեզ, որքան ավելի հետևողականորեն մենք լինենք իրավունքը պաշտպանելու, այնքան ավելի մեծ արժանավատություն կունենան մեր ընտրությունները եւ այնքան ավելի շատ մենք վստահ կլինենք, որ մեր երկրում ի վերջո ժողովրդավարական հասարակարգ կհաստատվի։ Հարցը այն մասին է, արդյոք որևէ բացատրական նախապատրաստական աշխատանք լինելու է հանրության հետ, որ իրենք չտրվեն տարբեր մանիպուլյացիաների։ Տեսեք, ես ասուլիսն էլ դրա օրինակներից մեկը, հա, եւ մենք փորձում ենք այնպես անել, որ առավելագույն լուսաբանում տեղի ունենա այս ասուլիսների, որպեսզի ձեր լսարանը, ձեր ունկնդիրները լսելով մեզ հասկանան, որ իրականում ես պարբերաբար օգտագործում եմ այդ անալոգիան չարի վերջին։ Աղվեսը կացին չունի։ Եվ երբևիցե գործող իշխանությունը չունի այն կացինը, այն գործիքները, որը նրան վերագրում են, եթե կկուն նրանից չվախենա։ Տվյալ դեպքում անալոգիան կկուն դա քաղաքացին է։ Քաղաքացին պետք է հասկանա, իշխանությունը չի կարող իրան ոչ մի բան պարտադրել, եթե ինքը իր իրավունքները գիտակցի և հետամուտ լինի իր իրավունքների պաշտպանությանը։ Իսկ մեկ էլ դիկտատորական առաքելություն ենք ծավալում, հենց այն նպատակով, որպեսզի օժանդակենք, օգնենք մեր քաղաքացուն պաշտպանել սեփական իրավունքները։ Եվ դրա համար նորից եմ ուզում կրկնեմ, տվեցի թեժ գծի հեռախոսը բոլոր քաղաքացիներին, զանգեք մեզ թեժ գծով, եթե դուք տեսնում եք, որ ձեր իրավունքը ոտնահարվում է, ձեզ փորձում են ուղղորդել, ձեզ փորձում են ահաբեկել, ձեզ փորձում են այս կամ այն կերպ մանիպուլացնել, զանգեք մեզ, մենք տեղում կմոտենանք, կօգնենք ձեզ ձեր իրավունքը պաշտպանելու։ Ինչպես նաև այսօր կառավարությունից հաշվում հայտարարել, որ ստացել են
սպառության դրականաչափական վերաբերյալ ընդհանրություններ եւ կարճաբանակում այս բարձրու մեր հարցը այն մասին է, որ Փաշինյանի երեկվա հայտարարությունները Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման մասին, ապա եւ այսօր քիչ առաջ կառավարության ինստում ասածը, որ իրենք Ադրբեջանի խաղաղության պայմանագրի վերջնական տարբերակի քննարկման փուլն են ձեր մտնաբանում։ Տեսեք, առաջին հետ կապված ես վերջի երկու օրերի ընթացքում արդեն երկու ակնարկ եմ գրել կամ հոդված, չեմ ուզում կրկնեմ, բավական մանրամասն եմ ուզում ընդհանրապես ասեմ հետեւյալը։ Փաշինյանի ելույթը, իր մեկնաբանությունները եւ այլն բացարձակ մանիպուլյատիվ բնույթ են կրում, դրանց միակ նպատակը պատասխանատվությունը սեփական ուսերից թոթափելն է եւ ուրիշների վրա շեղելն է, եթե նախկինում դա նախկիններն էին, հիմա դա դարձել է Ռուսաստանը, եւ ի դեպ գուցե յուրաքանչյուր ինչ որ պատասխանատվության բաժին էս ամեն ինչ ունի, բայց հիմնական պատասխանատուն դա Նիկոլ Փաշինյանն է, որը ըստ էության կազմակերպել է Հայաստանի Հանրապետության ձևավորված անվտանգության համակարգը իր գործողություններով։ Նա վերջին 5 տարիների ընթացքում պարզապես փլուզել է Հայաստանի Հանրապետության անվտանգային համակարգը եւ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը պարզապես անպաշտպան է թողել արտաքին թշնամու ոտնձգությունների առջ։ Ուստի ես կարծում եմ, որ առաջին հենց ինքը պետք է ստանձնի փաբո քաղաքական պատասխանատվությունը եւ հեռանա, պարզապես հեռանա տեղ բացելով այն քաղաքական ուժերի առջ, որոնց ժողովրդը կընտրի ազատ ընտրություններով եւ հնարավորություն կտա նոր մանդատով հանդես գալ եւ վերականգնել մեր անվտանգային համակարգը եւ պաշտպանել մեր երկիրը։ Ինչ վերաբերում է վերջի հայտարարությանը, չեմ կարող մեկնաբանել, պարզ պատճառով, որովհետեւ չգիտեմ ոչ իրանց հայտարարված առաջարկությունների բովանդակությունը, ոչ Ադրբեջանի պատասխանը, այլ ընդհանրապես կարող եմ ասել հետեւյալը, որ Փաշինյանի կնքած հնարավոր ցանկացած խաղաղության պայմանագիր այն կոնտուրներով, որի մասին ախոսումա, դա Հայաստանի համար լինելու է աղետ, բացարձակ աղետ եւ կապիտուլյացիա, որը ամեն գնով պետք է խոչընդոտել։ Եվ մեր նպատակը, հայակվեի նպատակը, այդ կապիտուլյացիոն ակտը խոչընդոտելն է, որովհետև այս պայմաններում, որում Փաշինյանը բերել հասցրել է Հայաստանի եւ Արցախի հանրապետությունները, նրա կողմից ստորագրված ցանկացած փաստաթուղթ, դա ուղղակի մահախոսական է հայ ժողովրդի համար։ Եվ թույլ տվեք մի փոքր հավելում կատարեմ, քանի որ նա 3 հղում արեց անցած տարի ճիշտ այս օրերին ադրբեջանական ագրեսիայի վրա, այսինքն ասելով, որ ինքը կարծես թե ստիպված է եղել Պրահայում այդ հայտարարությունը անել, քանի որ ագրեսիա էր տեղի ունեցել ադրբեջանական եւ մեր դաշնակիցներն էլ մեզ մենակ էին թողել, նրա այս հայտարարությունը էլ ավելի է հիմնավորում մեր կասկածը այն մասին, որ փաստորեն այդ սեպտեմբերյան ագրեսիան անցած տարվա պետք է որ կազմակերպված լիներ իր եւ Ալիևի պայմանավորվածության արդյունքում։ Կան այլ հարցեր։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, ընդամենը հավելեմ, որ պարոնայք Չալաբյանի եւ Սողոմոնյանի մեր դիտորդական առաքելությանը վերաբերող փաստերի մի մասը վերցված են բաց արկումներից, մի մասն էլ այս օրերին մեր սոցիալական հարթակների եւ մեր Facebook-ին արված տասնյակ հեռախոսազանգերի դիմումների ողջունելի առաջությամբ է։ Նույնիսկ պատկերացրեք, մարզաբնակ մարդկանցից մենք ունենք ահազանգեր, որ իրենց ստիպում են բավականին դիմ մասնակցել, եւս մեկ անգամ խնդրում եւ օրդորում ենք մեր համակարգացիներին դիմել մեզ հնարավոր բոլոր հարթակներով իրենց իսկ իրավունքների պաշտպանության համար։ Շնորհակալություն ուշադրության համար, ինչ նոր հանդիպում։ Շնորհակալություն։